Ռիշչա, սիրելի հայրենակից, անշարապատիվ, հայրենատեր, ինքնություն ունեցող հայ մարդ, ուզում եմ հիշեցնել, չենք մոռացել, չէ՞, որ Ռուսաստան կոչված շարիկի զորքերն են գնդակահարել ազգային հերոսներ Կրպեյանին, չենք մոռացել, չէ՞, որ շարիկի կայսրությունը ինչպես այսօրին, այնպես էլ 20-ական թվականներին Արցախը հանձնել իր իսկ կողմից հորինված, Ադրբեջան կոչված խելնածին ցեղերին, չենք մոռացել, չէ՞, որ այսօր շարիկի կայսրության զինվորի ներկայությամբ մարտում են մեր երեխաներին, սիրելի հայրենակից, այլևս թույլ չենք տալու շարիկի կայսրությունը մեր փոխարեն որոշի, թե այս դավաճան իշխանություններին հերաշտելուց հետո, որ արդեն ընտասկի մեջ է, ինքը չի որոշելու հաջորդ իշխանությունները, ինչպես էր այսօր կատարվել է, Ռուսաստան կոչված չորիկը եղել մնում է հայ ու Հայաստանի ամենավախերիմ թշնամին, այո, հայ մարդ ուշքի արի, Ռուսաստանը հայ ու Հայաստանի թշնամին է, Ռուսաստանն է տանջամարել մեր պաշտելի չարենցին, Ռուսաստանի խրախուսանքով են սպանել մեր աբաժանին, լիոնիդին, մեր հերոսներին, չեմ մոռանաք, Ռուսաստանին հերաշտելու ենք, ազատագրվելու ենք, կերտելու ենք ազգային պետություն, ազատ ազատ Հայաստան, ազատ ազատ Հայաստան։ Բաժանորդագրվեք ազգային ժողովրդավարական բևեռի YouTube-յան ալիքին։